Сегодня мне выпала честь выступать первым. Այսօր ես պատիվ ունեմ առաջինը խոսելու, քանի որ մեր հայ գործընկերները հանդիպմանը չեն մասնակցում։ Աստանայում հապկնեղ կազմով հանդիպմանը առաջինը ելույթի իրավունք ստացած Լուկաշենկոն առիթը բաց չի թողնում խոսելու Հայաստանի բացակայության մասին։ Դա ինչ որ չափով բնութագրում է տարածաշրջանում աշխարհակաղակական իրավիճակը, տեղի է ունենում Եվրոպայի և ամբողջ աշխարհի ՆԱՏՕ-ացում։ Ցավալի է, որ Արևմուտքն ամբողջ ուժերը ծախսում է կեղծ խնդիրների դեմ պայքարելու համար, ընդ որում այդ կերտիկներն իրենք են ստեղծում։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գագաթնաժողովին անդամպետությունները թե նեղ, թե ընդլայնված կազմով հանդիպումներում քննարկել են ՀԱՊԿ-ում անդամակցությունը սառեցրած Հայաստանի հարցը։ Լրագրողներին ասել է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարը. Մենք հույս ունենք, որ Հայաստանը եղել է, կա և մնում է մեր դաշնակիցը։ Հուսով ենք, որ տեսանելի ապագայում Հայաստանը ամբողջ կազմով կվերադառնա ՀԱՊԿ։ Դռները բաց են ՀԱՊԿ Հայաստանի վերադարձի համար։ Պաշտոնական Մոսկվայի հայտնի դիրքորոշումը այսօր Աստանայում վերահաստատել է Պուտինը, ընդգծել, որ յուրաքանչյուր պետության ինքնիշխան իրավունքն է ինքնուրույն որոշելու իր արտաքին քաղաքական կուրսը։ ՀԱՊԿ-ի յուրաքանչյուր անդամ ինքն է որոշում, թե ինչն է համապատասխանում իր ազգային շահերին։ Մենք միայն հարգանքով ենք դրան վերաբերվելու։ Հայաստանը չի հայտարարել դուրս գալու մասին, համենայն դեպս դեռ։ Հայտարարել է, որ դադար է վերցնում, բայց աջակցում է բոլոր այն փաստաթղթերին, որոնք ընդունվում են նաև այսօրվա հանդիպման շրջանակում։ ՀԱՊԿ-ում անդամակցությունը սառեցրած Երևանը օրեր առաջ հայտարարել էր, դեմ չէ, որ Աստանայում առանց իր ներկայության փաստաթղթեր ընդունեն գործընկերները։ Այսօր առավոտյան Ղազախստանի մայրաքաղաքում ՀԱՊԿ արտգործնախարարների պաշտպանության և անվտանգության քարտուղարությունների խորհուրդների նիստերի ժամանակ մի շարք փաստաթղթեր են ստորագրվել։ Այդ ժամանակ աշխատանքային այցով Հելսինկի մեկնած Հայաստանի արտգործնախարարը հանդիպում էր ֆինլանդացի պաշտոնյաների հետ, մտքեր փոխանակում տարածաշրջանային խնդիրների առկա արտահրավերների մասին։ Գանա Մովսեսյան, Սմբատ Ասլիկյան, Հայլուր։